Բարևձեզ, ես Նելսոն Խաչատրյանն, 4-ի մեր դասանի աշակերտը։ Հիմա ես կպատմեմ, ես ինչ եմ ամենաշատը սիրում։ Ես եմ համակարգչային խաղեր խաղալ։ Ես իմ բլոգումս գրել եմ, ոնց են ստեղծվել ամենաառաջին համակարգիչը, ո՞ն է ամենաառաջին համակարգչային խաղը և ո՞նց է այն տարածվել։ Այդ ամենը դուք կարա կարդաք իմ բլոգում։ Հիմա ես կպատմեմ ժամանակակից խաղերի մասին։ Իմ ամենասիրած խաղը Roblox-ն է։ Roblox-ը ունի շատ ռեժիմներ։ Օրինակ Find the Cats։ Այդ խաղում մի մարդ կորցրել է իր բոլոր կատուներին։ Խաղացողը պետք է իր բոլոր կատուներին գտնի։ Մեկ այլ ռեժիմ կոչվում է Tower of the Hill։ Այնտեղ դու այնում ես աշտարակում, որ այնտեղ պետք է թռչկոտելով անցնես։ Եվ այդպես մի ռեժիմ ինչ-որ բանի մասին է։ Համակարգիչ խաղալը ունի լավ թե վատ կողմեր։ Վատ կողմերից են այն, որ աչքերդ չացնում ես, այնքան շատ ես խաղում, որ դնայիններ չես հասցնում անել և նորմալ չես անում։ Իսկ լավ այն է, որ ես ուշադիր եմ լինում, սաղ լևելները անցնում եմ, ավելի շատ մատերս եմ շարժում, բացի այդ ես էլ եմ ուզում սովորեմ ծրագիրներ գրեմ կամ խաղեր։ Ուսում ով եմ, որ հետաքրքիր է ձեզ, ես ձեզ ինչ պատմեցի։ Ստեսություն։